David Ghambaryan'ը գրում է. Լավրովի խոսքը, թե Ռուբեն Վարդանյանի Արցախ տեղափոխվելը Լավրովը Պուտին աշխույգուների հետ կապ չունի, թող դաս լինի բոլոր ռուսակալոշները լեզողների համար. Տեսեք ձեր ռուսական միլիարդատեր ընկերոջ հանդեպ Լավրովների վերաբերմունքը և գոնե ինքներդ ձեզ խղճացեք. Պուտինները սրբություն չունեն, նրանք իրենց անձնական շահի համար ուղղակի կթքեն ընկեր, բարեկամ, դաշնակից երկրների և ժողովրդների վրա, կանդուրժեն միայն այն մարդասպաններին, որոնք պատրաստ կլինեն լպսել Պուտինների կալոշները. Հավելում, խոսքս Ռուբեն Վարդանյանի Կրեմլում ունեցած կապերի մասին է, որոնք օգտագործելով նա կկարողանար օգնել Արցախին. Ուղղակի Կրեմլը, Լավրովի բերանով, հրաժարվեց Վարդանյանին Արցախի պրիստավ նշանակելու փաստից և պարզ ասաց, որ Հայաստանը իրենց վրա հույս չի կարող դնել. Արցախը Վարդանյանի թուրքական յաթաղանի դեմ միայնակ թողնելով, Պուտինները ուզում են Հայաստանի ներքաշել նոր արյունալի պատերազմի մեջ և այդպիսով վերջնականապես լուծել Հայաստանի անկախ պետականությունը կործանելու խնդիրը, որի մասին երազում են ռուսասերժական ազգակործանները։ Արցախը Հայաստանին կապող այլընտրանքային ճանապարհը երբ է ավարտվելու, ռադարը ԵՄԳՐՈՒՄ է։ ՏԿ-ի նախարար Գնել Սանոսյանը այսօր լրագրողների հետ զրույցում նշել է, թե երբ է ավարտվելու Արցախը Հայաստանին կապող այլընտրանքային ճանապարհի ասֆալտապատման աշխատանքները։ Մինչև տարեվերջ կավարտվեն հիմնական հողային աշխատանքները, մենք այդ ճանապարհը կասֆալտապատենք մինչև 2023 թվականի մայիս, ասել է Սանոսյանը։ Միջազգային իրավական հարցերով ՀՀ ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանն անդրադարձել է Ադրբեջանի վերաբերյալ միետ միջանկյալ որոշմանը։ Ցավոք սրտի, գործիքակազմն ունի սահմանափակումներ, բայց զուտ եթե ֆորմալ առումով խոսենք, եվրոպական կոնվենցիայի շրջանակներում հետևյալ քայլերի հնարավորությունը կա։ Նախ նախարարների կոմիտեի հարթակը կա, որին ծանոթելու հնարավորություն ունի դատարանը իր կիրառած միջոցների մասին։ Նախարարների կոմիտեն, լինելով Եվրոպայի խորհրդի քաղաքական հիմնական մարմինը, հետևում է նաև դատարանի վճռների կատարման ընթացքին։ Նախարարների կոմիտեն պետք է անհրաժեշտության դեպքում քննարկի միջամտի այդ հարցերին, հասկանա, թե քաղաքական առումով ինչ քայլեր է անհրաժեշտ ձեռնարկել, որպեսզի ավելի ուժեղացնի Ադրբեջանի նկատմամբ ճնշումը։ Եղիշե Կիրակոսյանը նաև ասել է, թե նման որոշումներից հետո Հայաստանը պետք է լուրջ աշխատանք տանի դիվանագիտական ոլորտում։ Այսպիսի որոշումների արդյունավետությունը կախված է նաև մեր հետագա ակտիվ քայլերից՝ դիվանագիտական և քաղաքական աշխատանք։ Խոսելով միետ ձևակերպումների մասին, Եղիշե Կիրակոսյանն ասել է. Եվրոպական դատարանի կողմից նման ձևակերպում տալն ունի պատճառներ։ Մենք իհարկե պահանջել ենք ապաշրջափակել ճանապարհը, փորձել ենք հնարավոր մաքսիմալ պահանջը դնել դատարանի առջև, հիմնավորելով դրա անհրաժեշտությունը, բայց դատարանն ունի որոշակի սահմանափակվածություններ, այսինքն դատարանի միջանկյալ միջոց կիրառելու շրջանակն իր նախադեպային իրավունքի տրամաբանության տակ սահմանափակված է կոնվենցիայի երկրորդ հոդվածով։ Կյանքի իրավունքը պաշտպանող երրորդ հոդվածով անմարդկային դաժան արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի արգելք, բացառիկ դեպքերում 8-րդ հոդվածով մասնավոր կյանքի անձեռնմխելիություն, ոնցով պաշտպանող իրավունքների համար, երբ կա անդառնալի վնասի ռիսկ, այդ պարագայում դատարանում կիրառվում է միայն այս միջոցը։ Հայկական կողմը խնդրել է հետաձգել ԱԳ նախարարների եռակողմ հանդիպումը, հաշվի առնելով Լաչինի միջանցքում առկա իրավիճակը։ Ռադարը ԵՄԳՐՈՒՄ է։ Մոսկվայում դեկտեմբերի 23-ին նախատեսված է եղել Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Սակայն հայկական կողմը խնդրել է հետաձգել հանդիպումը, քանի որ այս պահին Հայաստանի ԱԳ նախարարի առաջնահերթությունը Լաչինի միջանցքի անխոչընդոտ վերակործարկման և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի արդյունքում ստեղծված խնդիրների հասցեագրումն է։ Արմենպրեսի հարցինի պատասխան ասել է Հայաստանի ԱԳՆ մամուլի խոսնակ Վահան Հունանյանը. Արդյոք ճիշտ են տեղեկությունները, որ խաղաղության պայմանագրի բանակցությունների շրջանակներում Մոսկվայում դեկտեմբերի 23-ին նախատեսված էր Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ԱԳՆ-նախարարների միջև հանդիպում, որը չի կայանա։ Հայկական կողմը Մոսկվայում կայանալիք հանդիպմանը մասնակցության իր պատրաստակամությունը հաստատել էր շուրջ 2 շաբաթ առաջ, մինչև Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումը։ Ակնհայտորեն ԱԳՆ-նախարար Արարատ Միրզոյանի աշխատանքային առաջնահերթությունն այս պահին 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությանը համապատասխան Լաչինի միջանցքի անխոչընդոտ վերակործարկման և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի արդյունքում ստեղծված խնդիրների հասցեագրումն է, ինչից ելնելով հայկական կողմը խնդրել է հետաձգել Մոսկվայում նախատեսված հանդ
հանդիպումը։ Միևնույն ժամանակ տեղեկացնենք, որ ի նշան Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում հայկական կողմի կառուցողականության անկախ հանդիպման հանգամանքներից Ադրբեջանին են փոխանցվել հարաբերությունների կարգավորման վերաբերյալ փաստաթղթի առնչությամբ հայկական կողմի նոր առաջարկները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հանդիպել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի մասնակից կուսակցությունների ղեկավարներին։ Հանդիպմանը մասնակցել են հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, Հայաստանի քրիստոնյան ժողովարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանը, միասնական հայրենիք կուսակցության նախագահ Մհեր Տերտերյանը, Հայաստանի եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը, ուժը հայրենյաց կուսակցության նախագահ Տիգրան Արզականցյանը։ 34 տարվա սպասումից հետո 36 ընտանիք Գյումրիում բնակարանամուտ տոնեց։ Համահայկական հիմնադրամը 2 շենք հանձնեց շահագործման։ armtimes.com-ը գրում է. Քարաշեն բնակարան և սեփական տանիք 34 տարվա սպասումից հետո 36 ընտանիք Գյումրիում այսօր տնակից նոր տուն տեղափոխվեց։ Գյումրեցի սոցիալապես անապահով տնաբնակ 36 ընտանիք այսօր հիմնական նոր հասց ունեցավ. Մուշ 2 թաղամաս, Հալաբյան փողոց, շենք 1 և շենք 1 դրոփ 1։ Երկու շենքից բացի նաև մանկապարտեզ է կառուցվել։ Բնակապահովման այս ծրագիրն իրականացվել է Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից կազմակերպված մեծ դրամահավաքի արդյունքում մեր Գյումրի ծրագրի շրջանակներում։ Բարերարների թվում են Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահ Արմեն Սարգսյանը, որն իր 1 տարվա աշխատավարձն է փոխանցել հիմնադրամին, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող 104-ամյա Կլարա Մարկոսյանը, որը ևս հսկայական գումար է նվիրաբերել։ Ֆրանսիայի տեղական մարմնի նվիրատվությամբ մանկապարտեզն է կառուցվել։ Բոլոր բարերարներին, կազմակերպիչներին, նախագծողներին և շինարարներին, ընդհանուր առմամբ այս գործում իրենց մասնակցությունն ունեցած բոլոր մարդկանց շնորհակալություն հայտնելուց հետո կտրվեցին կարմիր ժապավենները և Գյումրեցի ընտանիքները ամանորիշ նախաշեմին բնակարանամուտը տոնեցին։ Վերջապես եկավ այն օրը, երբ 30-ից ավելի ընտանիք բնակարանամուտ է նշում, որպես բնիկ Գյումրեցի մարդ, ով վերապրել է երկրաշարժը, գիտի ինչ ասել է 3 տասնամյակ ապրել տնակներում, շատ լավ եմ հասկանում բոլորիդ, իրապես սկիսում եմ ձեր ուրախությունը, վստահ եմ, որ այսօրվան շատ եք սպասել, ձեր հետ միասին սպասել ենք նաև մենք և լիահույս եմ, որ այսօրվանից ձեր մոտ ինչ-որ բան է փոխվելու, ձեր լուսավոր և տաք բնակարաններում կյանքի նոր փուլ եք սկսելու, ասաց Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը։ Շահառուները, ըստ համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկա Կարշամյանի, ընտրվել են ըստ հստակ մշակված չափորոշիչների, հաշվի առնվել երկրաշարժից տուժած լինելու հանգամանքը, երբևէ ԲԳՎ կամ տուն ստացած չլինելը, անչափահաս երեխաների առկայությունը, բազմազավակ ընտանիք լինելը։